Es hat mir hanabazort durmez aysor. Das markne yergu hazar santivne. İnçu betke la lats ugots. Orva antertsvatsknernen yelits kirk yerort kuluh. Das nevetsen kisan yergu hamar nere. Oveli markare ütsune yerort kuluh. Megen utu İsk asso gamkov menk aysor gserdenk Matyos Avedarani 24-ort gulxu 29-en minchev 35 hamarner Khaotyun amenetsun Yergyugazutyamp lvaruk Sirpo Avedaranis Hisusi Kristosi vorost Matyosi Parkes derastvatsmer proskhume Ase Աստված Մեր Տեր Հիսուս Քրիստոս գսե Այն նեղության օրերեն հետո արեքա գպիտի խավարի ու լույսինը իր լույսը պիտի չդա Աստղերը երկինքեն պիտի ինան ու երկինքի զորությունները պիտի շարժին Այն ադեն Որդի մարդու նշանը պիտի երևնա երկինքի մեջ ու երկրի բոլոր ասկերը Գոց պիտինեն, եւ պիտի դեսնեն որդի մարդո երկնքի ամբերուն վրա եկած զորությունով եւ մեծ պարքով. Անիգա իր հրեշտակները պիտի ղրգե մեծացային փողով, ու պիտի ժողովեն իր ընդրյալները չորս հովերեն, երկնքի մեկ ծայրեն մինչև մույս ծայրը. Դզենիեն արագ մսորվեցեք. Որ երբ անոր ոստերը գագուղնան ու դերևները ցծվին, դասկնակ դե ամարը մոտ է։ Նույնպես և դուք, երբ այս ամենը դեսնեք, գիտեք, որ մոտ է դրներունքով։ Ճշմարիտ կսեմ ցեզի, թե այս ասկը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները ըլլան։ Երկինքն ու երկիրը պիտի անցնին, բայց իմ խոսքերս Pinav bidi chantsni. Amen. Barilus tses, sireli ungntirner. Mer bahk bahogner kiden, vor aysor michink e. Esele e bahk ges yegav. Yergu khoskov tsezi degegatsnem michinki khorurti masin, u antsnink mer serdoutyan. Michink anuna gegere մեծ բահքի դևեղության մեջտեղի օրը, 4-րդ շաբաթվա 4-րդ շաբթին։ Բարեբաշտական առումով միջինքը որոշակի ինքնահաշվետվության օր է բահքի անցած ժամանակը գնահատելու և այն առանց թուլացնելու, շարունակելու, վճիրը ամրապնդելու համար։ Ուստի, այս օրը յուրահատուկ Tatari ore. Ոմանց համարալ, ոմ բահկը ընդհատելու, մինչև իսկ խրախճանքներու թիմելու արիտ, ինք չսագայն հիմնված չէ սրպազան ավանդության վրա և բնավ չի խրախուսվիր։ Եկեղեցու վարդապետներու կողմ են նկատի ունիմ։ Իսկ ժողովրդական մասը միջինքը այն է իրենց համար, որ գպատրաստեն գլոր գատաներ Հայաստան և մեջը գտրվի մեդեղաթրամը, գատան կպաժնվի ընդանիքի անդամներուն և որու որ պաժին ինա այդ մեդեղաթրամը, ըստ ավանդության նա կհամարվի ընդանիքի հաջողակ։ Իսկ արևելքի մեջ տահինով հաց սկսենք և միևնույն ձևով, այդ մեդաղատրամը գդեղատրենք և որու պախտը որի էլ է։ Սագայն ժողովրդական մասը միշտ որև է դոն ավերի ուրախ տարցնելու համար գնեն։ Զավեշտայինը այն է, որ շատ հաջախ այն ընդանիքները, որոնք ընդհանրապես բահք չեն բահեր, անոնք են, որ անհամբեր կսպասեն այս գատայի կամ տահինով հացի բաժանման այս բահին։
Սիրեիներ։ Երեկվա ավետարանի մեջ մենք արդահայդություն մը լսեցինք Դեր Իսուս Քրիստոսեն, որը ուժի մեջ է ասելու «Բահքեն սկսած մինչև աշխարհի վախճանը» և գբացարե ամեն տեսակ վաճառապանությունները, որոնք գրնան ընել մարդիկ մեծ նեղություններու ժամանակ։ Ահա ես ցեզի սկիսպեն ըսի, կսեմ էր դերը, բոլոր գանխասացությունները ընելե հետո։ Երբ մեր գյանքի մեջ, կամ մեր աբրած ժամանակներու մեջ, զարմանահրաշ բամը գգադարվի, ոչ ոք այս խոսքերը չի հիշեր, թե ավետարանը ամեն ինչի մասին ըսած է և զգուշացուցած է։ Քալիք բոլոր նեղություններու մասին զգուշացնե, ինչպես հրյաներուն, այնպես էլ իրեն հետևող քրիստոնյաներուն, որպեսի երբ պատահի անակնկալի չկան։ Քանի որ զգուշացնե ոչ միայն քալիք արհավիրքներու մասին, այլ նաև անոնց քալու պատճառներու մասին, քանի որ բոլոր չարիքները աշխարհի սկիզբեն սկսած կհարաճանան անօրենություններու շահդության պատճառով։ Այս զգուշացումներու մասին Դեր Իսուս չխոսեցավ իր քարոզության սկիզբեն, այլ իր խաչերութենեն առաջ, որովհետև մարդիկ չէին գրնար հաղթահարել այդ վախերը մեծ նեղություններու նկատմամբ, այլ բացադերձ մարդոց իր աշխարհ քալու նպատակի մասին, մարդոց մեղքի մեջ ապրելու իրականության մասին և չավաշխարելու դեպքին սպասվելիք պատիժի մասին։ Իր առաքելության ավարտն է համարյա, այլևս ժամանակ չկա սպասելու, քանի որ առաջնորդները, ինչպես տեսանք, առիթ ու ճանապարհ կփնտրեն անոր բռնելու և գուսակալին առջև անպաստանելու համար, իսկ ինքը կխոսեր անդադար, կդեղեկացներ ամեն ինչի մասին, հատկապես աշակերտներու։ Աշխարհի վախճանեն առաջ կարևոր բանը պետք է տեղի ունենար, որում մասին զգուշացուց իր աշակերտներուն։ Արքայության ավետարանը պետք է քարոզվի ամբողջ աշխարհի մեջ, ի վկայություն բոլոր հեթանոսներուն, և ապա պիտի ելա վախճանը։ Մենք գիտենք, որ այդ ժամանակ ավետարանները դեռ գրված չէին։ Աշակերտները հասկացան, որ այդ պատգամը բացառապես իրենց կվերաբերեր։ Անոնք գուցե չէին ալ մտածած ավետարան գրելու մասին, բայց դիրոջ խոսքը անգադար չէ մնացած և ոչ մեկ դեղ Սուրբ Գրքի մեջ։ Սա ալ մեկ այլ մարգարեություն էր դեռ չգրված ավետարաններու մասին։ Գամ հիմա մեր օրերուն կգադարվին լայնածավալ ավետարանի քարոզություն ամբողջ աշխարհի մեջ։ Սակայն եկեղեցվո հայրերը գսեն, որ Քրիստոսի ճշմարիտ և ուղապար վարդապետությունը պետք է տարածվի ողջ աշխարհի մեջ, ոչ թե բադահական մարդկային մեկնաբանություններ։ Քրիստոսի ուղապար վարդապետության մեջ չի գրնար լալ բողոքականություն և բաժանում, այլ ինչպես որ պետք է լա մեկ հոտ ու մեկ հովիվ, այնպես էլ պետք է լա միայն առաքելական ուղապարություն մեկ անունով, Քրիստոսի ավետարանի ուղապար վարդապետություն։ Ավետարանի հիմնական պատկամը մարդկության բրկությունն է։ Բրկությունը առանց խաչի չի լինի, չլար, ինչպես որ ասավ Դեր Իսուս Քրիստոս, թե ով կգամենա հետևիլ ինձի, թող վերցնե իր խաչը և կա իմ ետևս։ Բրկության քարտեզը կծված է, և այդ քարտեզը հասանելի է ամեն մեկ ցանկացողի, անկախ ազգութենեն
եւ մաշկի քույն են։ Միայն թե նա լսած լա ավետարանի բարի լուրը։ Եկեցվո հայրերը գսեն, թող քու ցերքիդ քո ձերը այնպես որակյալը լան, որ թարեր ապրին։ Բայց քու գյանքդ այնպես ապրիր, դարձես թե վաղը վերջին օրն է եւ քալու է Հիսուս Քրիստոս եւ քու հոգիդ տանկնելու է անոր արջև։ Գրգնեմ, եկեղեցվո հայրերը գսեն, թող քու ցերքիդ քորձը այնպես որակյալը լա, որ թարեր ապրի։ Բայց քու գյանքդ այնպես ապրիր, գարձես թե վաղը վերջին օրն է եւ քալու է Հիսուս Քրիստոս եւ քու հոգիդ կանկնելու է անոր արջև։ Քանի որ Աստծո համար ժամեր ու ժամանակները նույնը չեն, ինչպես մեզի համար, այլ մենք ավետարանական նկարակրություններն պետք է հասկնանք տիրոջ երկրորդ քալուստը։ Հեշտ էր հասկնալ առաջին քալուստը եւ ծնունդը, քանի որ ամենուրեք հրեշտակները բարի ավետի սկուտային, թե խաղաղություն երկրին եւ հաջություն մարդոց միջև։ Քանի որ աշխարհ եկած էր խաղաղությունը եւ հաջություն։ Սակայն մարդիկ չքնահատեցին ու չհասկացան անոր քալու նպատակը։ Իսկ երկրորդ քալուստին նկարակրությունը բոլորովին այլ է, նպատակը բոլորովին այլ։ Նույնիսկ նկարակրությունը արդեն զարհորելի է։ Բոլորս մեր գյանքի մեջ տեսած կլանք, թե ինչպես երկնքի մեջ կհայտնվին գայծագը և գանհեդանա գարդ ժամանակահատվածի մեջ։ Դերը գսե, այդպես պիտի է լա մարդու որդին քալուստը։ Վերը նշված բոլոր նեղություններեն հետո, ամիջապես հետո, արեքագը պիտի խավարի և լուսինը ալ իր լույսը պիտի չդա։ Աստղերը երկնքեն պիտի ենան, և երկնքի զորությունները պիտի շարժին, կարծես թե երկնքի մեջ վտար տեղի պիտի ունենա։ Մենք այս նախադասությունները կգարթանք և կանցնինք առանց անդրադառնալու, թե ինչ կնշանակե երկնքի զորություններու շարժումը։ Եթե երկրաշարժը պիտի լա նույնիսկ թույլ ցնցումով, ցարսապ կդարածվի, մի քանի ամիս առաջ տեսանք Հայաստան, և մարդիկ ամիջավես դուրս կպախչին իրենց տուներեն առանց ոչինչ վերցնելու իրենց հետ։ Հիմա մեզի գսկուշացվի, որ այսպիսի փոփոխություններ պիտի կատարվին երկրի վրա, և ապա երկնքի մեջ երևալու է մարդու որդիի նշանը։ Բոլոր հայրերն ու վարդապետները միապերան կմեկնաբանեն, որ մարդու որդի նշանը խաչն է, որը երևալու է երկնքի մեջ։ Մեր ապրած օրերուն խաչը մեզի համար առանձնահատուկ նշանակություն ունի, որուն առջև կխոնարինք, կհամբուրենք, անոր ապավինությունը կուզենք, մեր բարանոցը կգրենք և այլն։ Սակայն Տեր Իսուս գսե, երբ երևա մարդու որդիի նշանը, այն ժամանակ երկրի բոլոր ասկերը լաց ու գոց բիդինեն։ Բիդի տեսնենք մարդու որդին, որը գուքա երկնքի ամբերու վրայով, զորությամբ և բազում պարկով։ Զորությունն ու պարկը մեզի համար արդեն հասկնալի է, քանի որ մենք պայծառագերբության ժամանակ տեսանք անոր զորությունն ու պարկը, որուն լույսին չթիմացան աշակերտներու աչքերը։ Իսկ ամբի վրայով քալու պարկը առավել պիտի ելա ըստ նկարակրության, քանի որ մարդու որդի նշանը երևալե առաջ խավարելու է արեքագի լույսը, այդ պարկի լույսի դիմաց։ Իսկ ինչու լացուգոց պիտի ենեն բոլոր ասկերը, եթե պետք է դեսնեն խաչը։
Երհիշենք դիրոջ այն խոսքը, որ ասավ. Ահա, ցեզի սկիզբենսի։ Հիմա բահմը պատկերացնենք այդ երևույթը դիրոջ նշանը երկինքի մեջ։ Եվ այդ ժամանակ հրեշտակները շեպորով պետք է հավաքվին ընդրյալներու, հավաքելու ընդրյալները երկրի բոլոր ծակերեն։ Ով գրնա այդ ժամանակ սարսափեն հասցնե զղջալ իր մեղքերը, ոչ ոք։ Ով գրնա աստվածաշունչ վերցնել ցերքը և գարտալ այդ բահի քրվածի մասին, ոչ ոք։ Ով գրնա վազել եկեղեցի, ոչ ոք։ Հավանաբար լացու գոծը այս պատճառով պիտի ելա, այլապես այն քրիստոնյաները, որոնք իրենց կյանքը ապրած են Քրիստոսին ամեն օր սպասելով, ինչու պետք է լան։ Չնայած նկարագրված իրավիճակը այնպիսին է, որ լացը անխուսափելի պիտի ելա երկու առումով. Մեկը ուրախության լաց, որ պիտի տեսնենք մարդու որդին իր պարքին մեջ, իսկ մույսը անպատրաստ մարդոց երգյուղի ու դակնաբի պատճառով։ Մենք այսօր խաղաղ պայմաններու մեջ ենք։ Գրնանք, գգարտանք այս դողերը և գզարհուրինք։ Ինչ պիտի ելա, եթե մարդիկ ագանադես ելա։ Ժողովուրդը Մովսեսին ասավ, որ իրենք ալ գուզեն լսել Աստծո ձայնը, թե Աստված ինչ կսե։ Իսկ երբ Աստված խոսեցավ, ժողովուրդը քեդին ինգավ և խնդրեց Մովսեսեն, որպեսի ինքը փոխանցե իրենց Աստծո խոսքը, որովհետև կսարսափեին Աստծո ահեղ ձայնը։ Բայց ժամանակ անց մորցան և իրենց համար գուրքեր շինեցին և հարուցեցին Աստծո պարգությունը։ Մեզի ամեն ինչ սկիզբեն ասված է, մենք ալ չենք հիշեր։ Մենք ալ լրջությամբ չենք մոտենար ավետարանի ամեն խոսքին։ Հիսուս Քրիստոս կսե. «Դզենիեն սորվեցեք հերթականությունը»։ Երբ կուզեք իմանալ, թե ամառը երբ պիտի գա։ Մեզի ալ գհորդոր է, որ այս նշաններու մասին գարտալով միշտ պատրաստ լանք, քանի որ ժամանակը իր ավարդին կմոտենա սիրելիներ։ Անգամ ևս կհաստատե իր խոսքը, թե այս աշխարհը գանցնի, բայց իր խոսքը, որ ասած է, քեդին չինար։ Եթե ծնունդն ու հայտնությունը մեզի ուրախություն, խաղաղություն, համերաշխություն և զղջում չպատճառեց, ապա ստիպված պիտի ելանք դիմավորելու արդար թագավորին, որը քալու է այս անգամ Թատաստանի համար։ Անոնք, որոնք չհավատացին լույսին, ստիպված պիտի ելան հավատալ այն խավարին, որուն մեջ կապրեին։ Անոնք, որոնք ամեն օր ավետարան կգարտան և կհավատան, որ Աստծո խոսքը պիտի քեդին չինա, անոնք կսարսափին անոնց համար, որոնք հրապարակներու մեջ կքորան կամ իրենց աթոռներու վրա նստած չեն մտահոգվիր այդ քրվածքներու մասին, որովհետև չեն հավատար, so simple։ Բայց ավետարանը գսե, գայիձագի ու պայլագի պես պիտի ելա մարդու որդիին քալուստ։ Սիրեիներս, մարդոց ներելու լավակույն միջոցներ են մեկնալ աշխարի վաղճանի մասին հաջախ կարդալ։ Քանի որ մեր մտքի մեջ հարց կհարաչանա, անոր, որուն չենք կրնար ներել, արդյոք կուզենք, որ Աստուծո Թատաստանին արժանանա, իհարկե ոչ։ Ուրեմն այսօր ներենք և չհետացկենք վաղվա։ Եթե 100 հազարավոր հրեշտակներու շեպորի ցայնը լսվի, ալ
Ով դեռ նա հիշել, թե ինչ կիսատ կորձեր մնացած է ընելու։ Անոր համար մեր եկեղեցու հայրերը, որոնք չափազանց լրջորեն ուսումնասիրած են ավետարանի ու աներկպա հավատացած են անոր մեզի գսեն։ Ամեն օր անգողին մտնելով համարե, որ դա քուվերջին օրը թե, որբեսի որևէ գիսատ քորդ չունենաս։ Իսկ քրիստոնյայի գիսատ քորձերը իր մեղքերեն ծերպազատվիլն է ու իր թեմ մեղանչած մարդուն ներելն է։ Հոստովանինք, որ մենք ամեն օր անգողին կմտնենք մեր այդ գործերը գիսատ թող։ Նույնիսկ քրիստոնյաներուս մոտ այս անպատասխանատվությունը կնկատվի, որի իրավունքը երբեք չունինք, որովհետև Աստծո համար մեկ օրը հազար դարի է, և հազար դարին մեկ օր ապես։ Մենք չենք գիտի, երբ կավարտվի Աստծո մեկ օրը կամ հազար դարը։ Այսօրվա սերդողութենեն մեր տասը, թողը լա մեր մտքին մեջ, պահել տիրոջ այն խոսքը, որը սավ, ահա ես ձեզի հսկիսպեն հսիհ, հսկուշացուցի։ Մնացեք սիրով ավետարանի ընկերակցությամբ, տիրոջ խոսքերու աստեցությամբ, գործերը գիսատ չթողնելով։ Իսկ այսօրվա հարցը ձեզի, ինչպես մեզի հետ կխոսի Աստված այսօր, կամ ինչպես Աստված մեզ հետ կխոսի այսօր։ Մինչև ծեր պատասխանելը և մինչև որ քաչեր գտնվին այսօրվա ուրեմն հարցին պատասխանելը WhatsApp-ով, գարչ դատարմը առնեմ և վերադառնանք։ Այո, ողջույն, պատասխանողներեն մեկը ուրեմն գսե ավետարանի միջոցով, Աստվածաշունչով, Շահինյան Դաջադ, Հասմիկ Դանիելյան, այսօրվա իրադարձությունների միջոցով գսե Նարա Հովանեսյան, իր խոսքով գսե Արաքսյան, վերան գսե ավետարանով, Աստվածաշունչով, Արաքներով, Աստվածաշունչի միջոցով, Սուրբ Գիրքով, Աստվածաշունչի հետ։ Այո, բոլորդ շատ ճիշտ կպատասխանեք, իսկապես որ Աստված Աստվածաշունչի միջոցով գխոսի մեզի և գսկուշացնե ամեն ինչ։ Բոլորդ շատ ճիշտ պատասխանեցիք, Աստված օրհնե ձեզի և իր գիտությամբ ավելի և ավելի ևս լիցքավոր է, որպեսզի այդ գիտությունը նաև դուք փոխանցեք ուրիշներուն։ Իսկ մինչև զանգելը ուրեմն նաև գուզեմ շնորհակալություն հայտնել Վերա Անտոնյանին, Մանե Գալստյանին, Արաքսիա Խաչատուրյանին, Բենո Վարդուհիի, Անահիտ Տուտունջյանին, Սոնա Բողոսյանին, Ձադուրյան Մայքին, և ռուսերեն անունները չեմ գնարգարտալ, Գարինե Հովանեսյանին, Անահիտ Գարձեմ Տարցյան ռուսերենը, Հովո Մելքոնյանին, Հերմինե Հակոբ Մեդրոսյանին, Մարինե Պոնջուկյանին, Անժել Մադատյանին, մի քանի անգամ գիսած է, Գայանե Կարինեին և բոլոր անոնց, որոնք ակտիվորեն գիսեցին այս հանաբազորի հացը, այս եթերա ժամին ամիջավ։ Լավ, քանի որ հարցեր չգան, քանի որ բոլորը շատ ճիշտ պատասխանեցիք, ուրեմն քանի որ այսօր օրեքշաբթի է և մեր խոստովանանքի արարողության ժամն է, եկեք միասնապար ուրեմն
Gartank Hostovananq Zankem Aisorva Mer Ungentrin vor uzets inke Gartal Hostovananq yev miasin Hostovanink mer meghkere yev asso gamkov artsagum stanank isk ete zanker elan angeverch ete zankek chpadasxanem hedo yes yet tsez gzankem Անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Մեղա ամենասուրբ երորդությանը, հոր, որդուն եւ սրբ հոգուն, մեղուցյալ եմ Աստծո, Հոստովանիմ առաջի Աստծո եւ սրբով Աստվածածնի եւ առաջի քո Հայր Սուրբ, ամենայն մեղա զորգործյալ եմ, հանզի մեղա խորթով, բանիվ եւ գործով, կամա եւ ակամա, գիտությամբ եւ անգիտությամբ, Աստված տողություն շնորհես է։ Մեղա հոգվոցս եւ զորությամբ սորա, մտոքս եւ շարժմամբ սորա, մարմնովս եւ զգայությամբ սորա, մեղա զորությամբ հոգվույս, խորամանկությամբ, անզգամությամբ, անդգնությամբ, երկչոտությամբ, շռայլությամբ եւ ժլատությամբ, զեղությամբ եւ անիրավությամբ, թարահավանությամբ, հուսահատությամբ եւ թերամտությամբ, մեղա Աստծո։ Աստված տողություն շնորհես է։ Մեղա չար խորթով մտածս, նենգությամբ, ապելությամբ, խեթի, մախանոք, խաչախանոք, լուչամբ պորնկական խորթով արվական, իկական, անասնական, գրաստական, գազանական, իգիշերի և իտվնջյան, երազական գիճությամբ և անրջական գարշ աղտեղությամբ, մեղա Աստծո։ Աստված տողություն տողշնո։ Մեղա ցանկությամբ մարմնոս, հեշտությամբ, բղերկությամբ, հորանջմամբ քնով, շարժությամբ մարմնույս եւ զազրախոսությամբ իպես-պես աղտես, հեշտալրությամբ սելյացս, արատաբանությամբ աչացս, ցանկությամբ սրտիս, իգությամբ ռնգացս, բակշոտությամբ բերանույս, անշուշկալությամբ, շուայտությամբ եւ արբետությամբ մեղա Աստծո։ Աստված տողություն տողշնո։ Մեղա չարաբանությամբ լեզվի, ստախոսությամբ, սուտ երդմամբ, երդնազանցությամբ, հակառակությամբ, ֆիճաբանությամբ, վանսարկությամբ, շոկմոտությամբ, կծու դատարկաբանությամբ և ծաղու, ծրախոսությամբ, հերձախոսությամբ և անիծաբանությամբ, տնտնջելով, դժգոհելով, բամբասելով և հայհոյելով, մեղա Աստծո։ Աստված տողություն տողշնո։ Մեղա գողությամբ ծերացս, ագահելով, զրկելով, հարկանելով, պանանելով եւ ընդգարշը սածելով, մեղա Աստծո։ Աստված տողություն տողշնո։ Մեղա ամենայն հոդվացով շինվացույց եւ ամենան անդամոք վամարմնույս, հնգյակ զգարանոքս եւ բեցեքի շարժմամբս, վերամպարծ ոտնահարությամբ եւ վայրաքաշ մեղկությամբ, աղջ եւ հաղակ խոտորելով, առաջնոցն մեղանչելով եւ վերջնոցն չար նշանակ գալով, մեղա Աստծո։ Աստված տողություն շնորհես է։ Այլ եւ մեղա յոթնից հանցանուկ մահացու մեղոք, հպարտությամբ եւ մասամբ նորին, նախանցու եւ մասամբ նորին, բարկությամբ եւ մասամբ նորին, սուլությամբ եւ մասամբ նորին, ագահությամբ եւ մասամբ նորին, փորկրամոլությամբ եւ մասամբ նորին, բղջախոհությամբ եւ մասամբ նորին, մեղա Աստծո։ Աստված տողություն տողշնո։ Այլ եւ մեղա ամենայն պատվիրանացն Աստծո, հանձնարելականս եւ հրաժալիացն, դի ոչ հանձնարելականս կատարեցի, ոչ հրաժալիացն հեռացա, սորենս առի եւ օրինացս հեղկացա, ի կարգս քրիստոնեության հրավիրեցա եւ գործովս անարժան գտա, ելով շչան կամակորացա եւ ի բարիած գործոց ես ինձ են հեռացա, բա ինձ, բա ինձ, բա ինձ, զորն ասեմ կամ զոր Հոստովանիմ, թիանթիվ են հանցանքիմ, անասելի են անօրենությունքիմ, աններելի են ցավքիմ եւ անբժշկելի են վերքիմ, մեղա Աստծո։ Աստված տողություն տողշնոր է։ Հայր Սուրբ, սկեզ ունի միջնորդ հաշտության և բարեխոս արմիածին որդին Աստծո, դի իշխանությամբ որ տվյալ է քեզ, արձակեսեզ իսկ կապից մեղած,
Իմոց ահաչեմս քեզ։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Ողորմեցի ցես մարտասերն Աստված, եւ տողություն շնորհես է ամենայն հանցանած ցերոց։ Հոստովանացելոցն եւ մորացելոցն, եւ ես կարգավս կհանայական իշխանությամբ։ Եվ հրամանավն Աստվածային, թե զոր արցագիցե քերգրի, եղիցի արցագյալ հերգինս։ Նույն պանիվն արցագեմս ցես համենայն մասնակցութենե մեղած ցերոց, ի խորհրդոց, ի փանի ցևի գործոց, անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո։ Եվ դարձյալ դամս ցես խորհուրդը սուրբ եկեցվո, դիզոր ինչ գործեցեք բարի, եղից ցես բարեգործություն, հանդերցյալ գյանսն ամեն, Աստված տողություն շնորհես է ամենայն հանցանած ցերոց եւ մերոց, ամեն։ Շնորհակալություն ընդերցողի համար, եւ եթե ձեր մեջ կան ոմանք, որոնք կուզեն ընդերցել, միայն թե չորեքշաբթի օրերը, նախքան ուղիղ եթերը, ինձի պետք է գրեն, որպեսզի ես անոնց հերթագրեմ։ Այդքան սիրելիներ, այսօր բայց կտեսնեմ զանգեր չգան։ Երեք զանգեր գային, այդ զանգերուն չեմ պատասխանած, որովհետև ինչպես գիտեք, այս WhatsApp-ի համարը միայն ուղիղ եթերու համար է։ Ուրեմն, բարի լույս Տեր Արմեն Աստվածօրին ցեզ, եթե ժամանակների կարող եք ցեզ մեկ այդ հարցով դիմել, շատ լավ կզանգեմ, եւ որ գա, ուրեմն պատասխանենք այսօր մեկ զանգին։ Ողջույն ցեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Այո, բարև ձեզ, Տեր Հայր։ Հազար բարի։ Տեր Հայր, կուզեի խոսել աշխարհի վախճանի մասին, ասացիք, որ յուրաքանչյուր քրիստոնյայի փափագը պետք է լինի հենց Քրիստոսի գալուն սպասե, այսինքն այստեղ մարդը պետք է մտածի ճիշտ ապրելու մասին, թե նրան պետք է հետաքրքրի նաև մահը, մահվան սպասելը, ինչպես ճիշտ հասկանալ։ Հիմա երկրորդ գալուստը սպասելը չի նշանակեր մահը սպասելը, այլ կնշանակե կյանքը սպասելը, որովհետև գիտենք, որ մենք այսինքն ճիշտ կյանքով ապրել երևի։ Ճիշտ կյանքով ապրելը, եւ եթե որ մենք հիշում ենք, ուրեմն երկրորդ գալուստը, այդ երկրորդ գալուստը մեզ գտաստիարագե, որովհետեւ մենք ապրինք ըստ արժանավորների, արժանանալու այն օրվան, եւ որ հրեշտակները պիտի կան եւ պիտի հավաքեն ընդրյալներ։ Նայ։ Տեր Հայր, իսկ համամիջեք, որ յուրաքանչյուր մարդու կյանքի ավարտը արդեն նրա համար դառնում է աշխարհի վախճան, որովհետեւ բոլորը չէ որ տեսնելու են աշխարհի վախճանը, օրինակ ավելի շատ մահացած մարդիկ իրենց համար աշխարհի վախճանը եղել է իրենց կյանքի ավարտը։ Անշուշտ շատ բնականաբար, որովհետեւ եւ որ մենք նույնպես խոսում ենք Քրիստոսի երկրորդ գալուստի մասին, այդ յուրաքանչյուր մարդու մահը արդեն երկրորդ գալստյան իրավիճակ է, որովհետև ինքը այլևս իր երկարավոր կյանքը ավարտեց, եւ այլևս ովևէ մեկ հույս չունի երկրորդ օրվա գալստի տադաստանեն բախուստ ունենալու, այնպես որ այդ ռոբեին իրեն համար արդեն երկրորդ գալստ է։ Համաձայն։ Այո, երեկել կարծեմ ասացիք, որ ավելի ցանկալի կլինի, որ երկրորդ գալուստը ինչքան հնարավոր է շուտ լինի, եթե ճիշտ հասկացա իհարկե, քանի որ հնարավոր է, որ մենք նաև չդիմանանք այդ նեղություններին եւ մենք եւս կործանվենք։ Բայց անգամ եթե շուտ լինի այդ գալուստը, միևնույն է, գալուստից առաջ լինելու են այդ նեղությունները։ Այդ նեղություններից խուսափել հնարավոր է, այսինքն հնարավոր է Աստծո որոշումը փոխի եւ նեղություններ չլինեն։ Նեղություններ պիտի լինեն, քանի որ Քրիստոս նրա մասին խոսած է։ Այդ նեղությունները անխուսափելի են, բայց այդ նեղությունները մենք կարող ենք մի քիչ ցկցկել, հետացկել։ Հիմա այս բոլոր նեղությունները ինչու համար են լինում, Քրիստոս ինքը ասեց, չէ՞ պատճառը, ասեց անօրենության շատնալու պատճառով։ Հետևաբար, ինչքան անօրենությունները շատնան, այդքան կմոդենան այդ նեղությունները եւ Քրիստոսի երկրորդ գալուստը։ Ինչքան որ այդ անօրենությունները քչանան, այդքան կհեռանա, բայց անխուսափելի է երկրորդ գալուստը եւ երկրորդ գալուստին նախորդող այս դեպքերը, այս նեղությունները անխուսափելի են, պիտի անպայման տեղի ունեն։ Եւ Աստված ինքն է, որ գհետացկե այդ օրերը,
որբեսի ինչքան թիվով մարդիկ կարող է բրգվեն։ Տեր հայր, բայց անգամ այդ ժամանակահատվածում կլինեն, չէ՞, քրիստոնյաներ հավատացյալ մարդիկ։ Ձեր կարծիքով նրանք կարող են դիմանալ այդ նեղություններին, չէ՞, որ մենք ունենք այդ մտավախությունը, որ չենք կարող դիմանալ։ Որ համբերեսցե իսպարնագեցե։ Մենք այդ համբերությունը պիտի ունենանք իսկական քրիստոնյան, որ պատրաստված է այս ամեն ինչին, այս ամենը իրեն ոչ մեկ կայտաղություն պիտի չպատճառի եւ ինքը սիրով պիտի համբերե այս բոլորին, բայց ոչ շուտ է այդ վերջին նեղություններուն մասին եւ որ գխոսինք այդ բադիժները, հարվածներ եւ այլն, որոնք կան հայտնության քրկի մեջ, անոնք պիտի չհասնին հավատացյալին։ Անգերց հավատացյալին պիտի չհասնին, որտեղ այսօրվա ավետարանի մեջ ալ Քրիստոս գսել որ իր հրեշտակները պիտի ղրգե, իր ընդրյալները ժողովելու աշխարի մեկ ծայրեն մինչև մույս ծայրը։ Այնպես որ ասոնց վնաս պիտի չհասնի։ Եթե տանը գադի ու ծեր հարցի մեջ։ Տեր հայր, մեկ համար էլ կա, որ ինձ համար մի քիչ հարցական է, ասում է, որ երբ եղբայրդ քո դեմ մեղան չի, հանդիմանիր նրան, եթե չընդունի հանդիմանիր ինչ-որ մեկի ներկայությամբ, այո, եթե դա էլ չընդունի, հանդիմանիր եկեղեցում։ Ես ինչպես հասկանում եմ, այստեղ խոսքը գնում է երկու անհատի մասին, ովքեր հավատացյալ են քրիստոնյայի, որովհետև հեթանոսը դժվար թե գնա եկեղեցի։ Իսկ հեթանոսի համար ինչ է ասվում։ Չէ, ներողություն, այս համարը սխալ ասեցիք, կարծեմ կամ սխալ հասկացել եք։ Ասում է, եթե քո եղբայրը քո դեմ մեղան չի, խոսի նրա հետ։ Իսկ եթե չընդունի, քո հետ դար երկու հոգի։ Այսին այդ երկուքը բնականաբար նաև եկեղեցու անդամ պիտի լինեն, հավատացյալ պիտի լինեն։ Իսկ եթե նրանց էլ չլսի, դիմե եկեղեցին։ Այսին քնա դիմե քո հարցով եկեղեցին, որ եկեղեցին միջամտի։ Անշուշտ է եկեղեցին ասելով մենք կհասկանանք եկեղեցական իշխանությունը, հոգևոր դասը եւ այլն։ Իսկ եթե ասում են նրանց էլ չլսի, այն ժամանակ քո համար թող լինի հետանոցի պես, այսպես է։ Ես այդ վերջին տարբերակը չեմ հասկանում, եկեղեցին օրինակ ինչպես պետք է միջամտի։ Այսին չգիտեմ Հայաստանում ինչպես է, բայց մեր մոտ օրինակ համար Սուրյալի բանանում ոևէ մեկ դարագարձություն, ոևէ մեկ հարց եղբայրների միջև եւ այլն, դիմում են հոգևոր ադյան եւ այնտեղ հոգևոր անշուշտ եթե մեծ հարց է, եթե փոքր հարցեր են, դիմում են հոգևորականին, որովհետեւ այդ հոգևորականը կա եւ երկու եղբայրներու միջև ինչ որ մի լուծում գտնե կամ համերաշխություն գտնի։ Իսկ եթե ավելի մեծ հարց է, դիմում են հոգևոր ադյան, եթե ժառանգի հարց է, չգիտեմ ինչ մեծ հարցեր են, դիմում են հոգևոր ադյան եւ հոգևոր ադյանը միջամտում է եւ այդ հարցերին լուծում է տալիս եւ երկուսը պետք է ենթարկվեն։ Հիմա Հայաստանում ինչպես է դիտվում, կարծում եք, որ նա կընդունի հոգևորականին կամ եթե հետանոս է, արդեն հետանոս է, արդեն էլ դիմելը իմաստ չի։ Այսինքն քրիստոնյա է, բայց այսպես գործով մտածելակերպ, հա, այո։ Չէ, եթե հետանոս չէ լրիվ, ուրեմն պիտի դիմվի, նույնիսկ եթե անիգա ցևագերբական քրիստոնյա է, պիտի դիմվի հոգևորականին, որբեսի հոգևորականը միջամտե։ Իսկ եթե հոգևորականը միջամտեց է օգուտ չրավ, այն ժամանակ քեզի համար հետանոսի պես թողել։ Պարզ է, տեր հայ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ այս սուր հարցերի համար, կարևոր հարցերը նրա համար, ասում եմ ձեզ, որ զանգահարեք, այսինքն դուք միշտ եք զանգահարում, անշուշտ խոսքը ձեզ չէ, բայց ուղղակի այնպիսի հարցեր են, որ կարող եմ նաև ես ձեր հարցերեն սովորեմ, եթե մի բան գա, որ չգիտեմ, գոնե պատրաստեմ պատասխան։ Շնորհակալ եմ զանգին եւ ստանանք երկրորդ զանգը։ Ողջույն ձեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Ալո, օրնեցեք ձեր հայր։ Աստված օրհնե, բահե եւ բահբանե։ Ամեն։ Տեր հայր ջան, մի հարց ունեմ ես ձեզ։ Աստվածաշնչում չեմ կարող ասել, որ գլխում գրված է, որ դու արի, տունդ պիտի փրկվի։ Ներողություն, գրգնեցեք։ Ահա։ Աստվածաշնչում գրված է, դու արի, տունդ պիտի փրկվի։ Այո, այո, լսում եմ ձեզ, բայց ուղղակի փորձում եմ համարը հիշել, թե որտեղ այսպիսի բանը գրված է, ամիջավես չի գալիս իմ միտքը, կամ չեմ հանդիպել, եթե մեկը
մեր ընկերների մեջ հանդիպել է, խնդրում եմ ճիշտն ասած ես համարը չեմ հիշում, բայց հաստատ գիտեմ, որ կա գրված նման բան։ Ես մեկնաբանությունն էի ուզում։ Ափսոս այս համարը չգիտեմ, որ մեկնաբան եմ, բայց խոստանում եմ մանկալ, եթե այսպեսի համար մը գդա, ես ձեզ անձնական նամակով, WhatsApp-ով անպայման պատասխանը կուղարկեմ։ Այո, շնորհակալ եմ, եւ էլի մի համար կա, որ ես նորից չեմ հիշում, որ համարն է, որ կյանքի գրքում գրվելու դեպքում հնարավոր է, որ ջնջվի քո անունը կյանքի գրքում։ Չէ, եթե մեր անունները գրված են կյանքի գրքի մեջ, այդ կյանքի գիրքը ուրեմն բրգվածների անուններն է, որ Եվ ինչ որ գրվի այդ գյանքի գրքի մեջ, դա անջնջելի է։ Անջնջելի է։ Անջնջելի է։ Ահա, շնորհակալ եմ Տերհայր ջան։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Աստված ձեզ օրհնի, շնորհակալ եմ շատ։ Ամեն, ամեն։ Բարի օր ձեզ, բարի օր։ Ավ նմանապես, նման։ Այսօր ուրեմն երկու զանգ ստացանք եւ բախտը բերավ մեր Facebook-յան ընկերներու, որոնք Պատահմամբ իրենց կզանգենք, քանի որ երկու զանգ եղավ, այնպես որ չխանգարենք մեր Facebook-յան ընկերները, բայց պիտի փորձեմ, նորեն պիտի փորձեմ իրենց խանգարել, գոնե մեկ հոգին խանգարեմ։ Ուրեմն տեսնենք այսօր որու բախտը գա։ Ուրեմն։ Ավասիկ տեսնենք։ Անունները ասեմ, որ ու պիտի զանգեմ, ոչ, անունները չենք դեր լավ։ Ավասիկ մեգումը կզանգեմ, հուսամ, որ կպատասխանեմ մեզի։ Պատասխանեց, ողջույն ձեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք, դեր Արմենն է։ Որտեղ դեր հայր։ Աստված օրհն է, միացած եք ուղիղ եթերով մեզի, լսում էիք մեզ։ Այո, այո, ամեն օր, բայց զանգելը չեք գիտեր, անոր համար չենք զանգում։ Անոր համարալ ես զանգեցի հիմա, որպեսի ձեր ցայնը լսենք եւ ձեր մասնակցությունը լսենք։ Ապրիկ, Աստված ինքը բարձրացրե դեր հայր ձեզի, շատ շնորհակալ ենք, առողջություն տա, երկարյակ տա, որ ձեր Աստծո ձեզի դարված հոդը առաջնորդեք։ Շատ շնորհակալ ենք։ Շատ շնորհակալ եմ մաղթանքի համար, շատ շնորհակալ եմ։ Աստված օրհնե ձեզի եւ առողջ պահե։ Հարց մը չունիք ովևէ մեկ հարց այսօրվա մեր սերդողութենեն։ Չէ, դեր հայր, ես այսօր 32 տարի արդեն լման Աստծո ջամփում մեջ եմ։ Բարք Աստծո։ Գաշխատիմ Աստծո ղամքը գադարել։ Տեվական Սուրբ Օքին արդեն գարաշնորթ է, մարդ ենք, որ երբեմն գսխալինք, բայց արդեն Սուրբ Օքին մեջ հետ գխոսի, որ աս ռացպանը կամ խոսածը սխալ է, պարկ Աստծո։ Պարկ Աստծո, պարկ Աստծո, Աստված որ մեծ ձեզի։ Արդեն մեջը կալացինք, բայց լման 32 տարի արդեն Աստծո ջամփուն մեջ եմ, պարկ Աստծո։ Պարկ Աստծո, Աստված օրհնե ձեզի եւ իր ջամփուն մեջ հաստատ բահե։ Բարևներ ձեր ընտանիքի բոլոր անդամներին։ Շնորհակալ ենք շատ։ Հաճույք։ Շատ շնորհակալ ենք, Աստված վարչատրե ձեզի դեր հայր։ Ընտանիքը բահե լավորեր դա։ Ամեն, ամեն, շատ շնորհակալ եմ։ Ես ավելի ճիշտ աս կորոնայի ժամանակ ամբողջ օրը արդեն Ձեզի մտիկ գնեմ, հիմա մանավանդ որ մեծ բակի ժամանակ մենք հրաժարիմք եւ հսկումը Սուրյայի մեջ շատ լավ կընթանայինք։ Հիմա արդեն Լիբանան, Ամերիկա, Կանադա, ուր որ լա արդեն արևակալը կամ հսկումը անպայման մտիկ գնեմ։ Թորնիկը սկսեմ մամի, մեծ մամա գսե թուն աղոտկեն սատ ուրիշ բան մտիկ չես ներ, գսեմ որ դղաս ամենե կարևորը մարդում աղոտ կնե։ Ամեն ինչին չափազանցությունը վնաս է, բայց աստվածաբաշտության չափազանցությունը օգտակար է մարդու։ Աստված օրհնե քեզի եւ ձեր ճանապարհի մեջ եւ ձեր հավատքի մեջ հաստատ բահե եւ լույս դառնալու։ Եկող անգամին, եթե չմորցա, հիմա մոտս գրեմ, եթե չմորցա եւ ուրիշ թիմով մը չեղավ,
Ես ցեզի գզանկեմ, որպեսի դուք կարդաք, այնպես որ բادرաստ։ Շատ շնորհակալ եմ, Աստված վարչատրե, օրդնե։ Եղավ ոգիս։ Այդ հաջողություն ցեզի եւ մինչ նոր հանդիպ։ Շնորհակալ եմ շատ, Տեր Հայրջան։ Բարի օր։ Այո, հավասիկ մեր մեկ ընտիրը այսօր պատասխանեց, դեր ժամանակ ունինք, չէ, դեր 15 րոպե ունինք, մոտավորապես 5 րոպե։ Դրամատրենք մեկ զանգ մի եւս, մեկ զանգ մի եւս, որ ու ընդրենք, մեկը, որ հավասիկ տեսնենք մեզի կպատասխանե, ստահեմ կպատասխանե։ Արդեն հույսս գդրում էի, որ կպատասխանեք, բայց պարզ ասո, որ պատասխանեցիք։ Ողջույն ձեզ, բարի լույս, Տեր Արմենն է, ինչպես եք։ Լավ, մերսի, դուք ինչպես եք։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ։ Այսօր ուղիղ եթերով եք, մեզի միացած եք։ Ոչ, չէ, չէ, միացած այսօր։ Չէ, միացած, չէ, որովհետև այս անունը միշտ աչքիս առջև կհանդիպի ուղիղ եթերու ժամանակ։ Լավ, քանի որ այսօր չեք միացած ուղիղ եթերով, ուրեմն հարց ալ չունենք ձեզի։ Այսօր գներես չի գրծա, քանի որ ես Կանադայեն եմ, հիմա աստեղ արդվա երկու կնե, այսօր քիչ կանուխ, կանուխ քունի անցած էի։ Հազար ներողություն, ուրեմն արթնցուցինք ձեզի։ Նո, վնաս չունի, նո, վնաս չունի, լայք դեռ չէր քունի չանցա, բայց ուշ այսօր մնացի, բայց չադրամար չի գրծա ել թիդել այսօր, անի որ ես հաջորդ օրերը կգտիտեմ, կպործեմ։ Աստված օրհնեց ձեզի, բարի գիշեր եւ անուշքում բարի երազ գմախտեմ, դու Աստված օրհնեց ձեզի։ Մերսի, Աստված քեզի օրհնե եւ բարի օր քեզի։ Մերսի, շնորհակալ եմ, բարի գիշեր։ Մերսի, բայ։ Եսակ ահավասիկ այդ հարցերեն մեկը, որ չենք գիտեր, որ ու մոտ առավոտ է, որ ու մոտ գիշեր է, բայց հագարակ անոր, որ արդվա ժամ երկուքն է Կանադան, անով հանդերց պատասխանեց մեզ, շատ շնորհակալ եմ պատասխանի համար։ Այդքան սիրեիներ, ավարդին հասանք այսօրվա մեր ուղիղ եթերը, ավարդին հասավ, բայց զանգ մունինք սովորական հերախոսով, տեսնենք ով է։ Ողջույն ձեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Բարի լույս, Տեր Արմեն։ Հազար բարի։ Ես լսեցի այսօրվա ձեր քարոզը, ընդունեք նախոնարումներս, շատ շնորհակալ եմ ձեզանից ամեն առավոտ ավետարանը կարդալու քարոզելու համար, որովհետև զգում եմ, որ դուք շատ ճիշտ եք բացատրում ի տարբերություն ոմանց։ Ես ուղղակի հարց չունեմ, բայց զանգել եմ, որովհետև լսեցի հարցը, որ տալիս է, որ ավետարանում գրված, իհարկե ես ավետարանը շատ լավ չգիտեմ, որ ամեն ինչը ոնց որ կարողանամ ձեր նման բացատրեմ ասեմ, բայց ես ուսումնասիրում եմ վետաները, դրանք տալիս են Հնդկաստանից, կյանքի իմաստությունն է ամբողջ մեջը, կարելի է ասել, երբ ինչ-որ մեքենա ենք առնում, մեզ անպայման տալիս են օգտագործման ձևը։ Հիմա վետաներն են, ոնց որ քանի որ մեզ տվել են այս կյանքը, այս մարմինը, տվել են նաև օգտագործման ձևը, ինչպես օգտագործենք այս մարմինը այս կյանքում։ Ու կինը հարցնում էր, որ աստվածաշնչում գրված է, դու արի, ունդ կփրկվի։ Ու ես ուղղակի մի համեմատություն արեցի Բագավատ Գիտայի հետ, որովհետև Բագավատ Գիտայի մեջ գրված է, Աստված ասում է, նա, ով տրվում է ինձ, ես պահպանում եմ այն ամենը, որ ունի, և տալիս եմ այն, ինչ որ նրան պակասում է այս կյանքում։ Ու ես մտածեցի, որ երևի ես մտածեցի, որ երևի աստվածաշնչում գրված այդ նախադասությունը
Ամբողջությամբ այս է արտահայտում։ Հա։ Որ եթե դրվես Աստծուն, Աստված ինքը քեզ կոտրում է, այսինքն կպահպանի այն ամենը, ինչ ունես, եւ կտա այն, ինչ որ քեզ ինչ որ պատած է քո կյանքում։ Անշուշտ է հոմանիշները իր ասած խոսքին շատ շատ են, բայց ուղղակի այդ համարը իր ասած ցևով այսպեսի բան գրված չէ այդ նեգատիվնի։ Ամենայնիվս շատ շատ շնորհակալ եմ Զանգի համար, մեջբերումի համար, Աստված օրհնեցեց, դուք մեր երկրացին եք ըստ երևույթի մեր երկիրը Գաբրիկ այստեղ հիմա, այնպես որ ժամերնալ հարմար էին Զանգելու։ Ապրում Բրյուսելի մեջ եմ ապրում, իհարկե ոչ ամեն առավոտ եմ կարողանում գտնել քիչ ոնց որ հոգևոր պրակտիկաներ ունեմ, որ անում եմ, որ ժամը 8-ին տանից դուրս կամ դինում այն օրեր, որ ուղղակի չեմ հասցնում, հետո եմ նայում։ Հասկանալի է, շատ հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ, Աստված օրհնեցեց եւ բարի օր գմախտեմ ցեզի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսքան սիրելիներ, ուրեմն այսքանով ավարտեցինք մեր հանաբազորի հացը եւ եկեք բահբանիչով եւ հայր մերով բոլորս փագենք միասին։ Սուրբ Խաչիրը Սահակեսու կս դեր զիսովապ պրգեսեզ մեզի մեղած եւ գեցուսե շնորի ողորմության իրո։ Ամենագալ դեր Աստված մեր գեցո եւ ողորմիա, դեր ողորմիա, դեր ողորմիա, դեր ողորմիա։ Բահբանիչ եւ հույս հավատացյալներուդ Քրիստոս մեր Աստվածը Բահե բահբանե եւ օրդնե մեզ, բահե բահբանե եւ օրդնե այստեղ ներգա յուրաքանչյուր հավատացյալ, բահե բահբանե եւ օրդնե եւ պաշտպան եղիր մեր քերիվարված տղաներուն, զինվորներուն, մեր անհետ գորածներուն, հիշե նաեւ բոլոր անոնց, որոնք խնդրեցին իրենց անունը գարտալ եւ իրենց անունը հիշե նաեւ նոր անունը ազատը, որ քերիվարված է եւ գտնված է քերության մեջ, հիշե եւ պաշտպանե բոլորին քո Սուրբ Խաչիդ նշանով եւ Սուրբ Խաչիդ պահպանությամբ։ Բրգի ազատը երևելի եւ աներևույթ դժնամիներեն, արժան իր քողությամբ բարավելու քեզ հորդ եւ Սուրբ Հոգիդ հետ միասին, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն, օրհնեցիցս դեր համենայն ժամ, համենայն ժամ, օրհնություն նորայի բեր անիմ, օրհնյալ լինեք Սուրբ Հոգի շնորհներով, երտակ խաղաղությամբ եւ դեր Իսուս Քրիստոս եղիցի ընձեզ եւ ընդմեզ ընդ ամենեսյանս ամեն, մինչ վաղը տեսնվելու հույսով ողջունեմ ցեզ բոլորդ եւ գմիանանք անգամ եւս երկրորդ քալուստի պատգամին, որում մասին խոսած էի ազգի առաջ, բայց զանգում ունինք ամերիկային, քանի որ ամերիկային է ուշե ժամը, անորալ պատասխանենք եւ հետո ողջույն ցեզ բարի լույս դուք ուղիղ եթերով եք։ Հրամեցեք մեր մոտ առավոտյան ժամը 8-ն է, բայց մենք ուղիղ եթերով ենք։ Այո, ես կուզեմ միշտ ձեր ուղիղ եթերը լամ, բայց չեմ կարողանում միշտ դառնալ, որովհետև կորմետով էր գրեցի, չկարողացա իմ մանրապեսին ընդերջան Ամերիկայից, որ այո, դագավին չկարողացաք։ Այո, չկարողացա ուղիղ, բայց չեմ թորնիկս էլ փորձեց, որ չկարողացա ասեմ եմ զանգել։ Մեմ թորնիկը եւ որ ձեր թորնիկը ձեր մոդը լա, մի հատ ինձ զանգեցեք, ես ձեր թորնիկին կբացատրեմ։ Օքեյ, հիմա բարգած ենք։ Այո, եղավ, հետո երբ որ արդեն։ Ձեր մոտը կեսօրվա որ ժամ տալենով մեր մոտը։ Հիմա ժամերը ճշգրիտ չգիտեմ, հիմա առավոտվա ժամը 8-ն է մեր մոտ։ Եվ որ հարմար է։ Առավոտվա ժամը 8-ն է մեր մոտ։ Օքեյ, առանց